Հարգելիներս, ինչպես Վերնագրից հասկացաք, այսօր կխոսենք Ռահաբի մասին, որը հայտնի է որպես Երիքովի պոռնիկ։ Ավետյաց երկրի տանող ճանապարհին կանգնած էր մի հեթանոսական անարիք բերդաքաղաք Երիքովը։ Քաղաքի ամրությունները բաղկացած էին երկու շարք պարիսպներից։ Արտաքինը 2 մետր հաստությամբ էր, իսկ ներքինը 4 մետր։ Պատերի բարձրությունը մոտ 10 մետր էր, իսկ նրանց միջև 5 մետր լայնությամբ անցում կար, որը կապված էր բնակելի տներով։ Եվ այսպես, իսրայելցիները պետք է գրավեին այս քաղաքը, իսկ բնակիչներին բնաջնջեին։ Իսկ դրա համար անհրաժեշտ էր ամեն ինչ հետախուզել։ Ինչի համար Մովսեսը ուղարկում է 12 լրտեսներ, որոնց թվում էր նաև Հեսուն։ Լրտեսները վերադառնալուց խուճապ առաջացրեցին ժողովրդի մեջ։ Նրանք իսրայելցիներին վախեցրին այս երկրով, որ հետախուզել էին, ասելով. «Այն երկիրը, ուր գնացինք հետախուզելու, իր բնակիչներին լափող երկիր է։ Այնտեղ մեր տեսած բոլոր մարդիկ աժդահաններ են, այնտեղ տեսանք նաև հսկաներ, որոնց համեմատությամբ մենք մորեխներ ենք»։ Ամբողջ ժողովուրդը աղաղակ բարձրացրեց ու լաց եղավ այդ ամբողջ գիշեր։ Բոլոր իսրայելցիները տրտնջացին Մովսեսից և Ահարոնից և ասացին. «Ավելի լավ կլիներ եգիպտացիների երկրում մեռած լինենք կամ հենց այստեղ անապատում մեռնենք»։ Այս լրտեսներից միայն Նավեի որդին Հեսուն և Քաղեբը քաջալերեցին ժողովրդին իրենց կյանքը վտանգելով, ինչի համար իսրայելցիները պատշվեցին. «Երկիրը հետախուզելու 40 օրերի թվի համեմատ ձեր գործած մեղքերի համար 40 տարի պիտի պատժվեք, որպեսզի ճանաչեք իմ բարկությունն ու ցասումը»։ Եվ Աստծուն հավատարիմ լինելու համար Հեսուն և Քաղեբը պարգևատրվեցին տիրոջ կողմից։ Նրանք չպիտի մտնեն այս երկիր, այն երկիրը, որի վրա բարձրացնելով իմ ձեռքը երթվեցի, թե ձեզ կբնակեցնեմ այնտեղ, բացի Հեփոնեի որդի Քաղեբից և Նավեի որդի Հեսուից»։ Եվ այս ամենը հիշելով Հեսուն 40 տարի անց դեռ որոշում է լրտեսներ ուղարկել, բայց այս անգամ թաքուն. «Գնացեք, լրտեսեցեք այն երկիրը և Երիքովը, որպեսզի նորից չխայտառակվեն, ինչպես այն ժամանակ»։ Այլ կերպ ասած, նա երաշխիք էր ուզում, որ հետո ժողովրդին հրապարակի։ Իսկ թվում է պատահական ոչինչ չի լինում, միայն 40 տարի հետո նրանք պետք է մտնեին Երիքով, այլապես մենք չէինք իմանա Ռահաբի մասին, որը Թամարի նման պետք է դառնար մեր տիրոջ նախամայրը, և նրա անունը նույնպես պետք է գրվեր Քրիստոսի ազգաբանության մեջ։ Աստված գործում է խորհրդավոր ձևով։ Հետևաբար, ինչպես ասացի, այսօր կխոսենք Ռահաբի մասին։ Ո՞վ է նա, ինչ այրուն էր հոսում նրա երակներով, այսինքն որ ազգից էր, ինչ առաքինություններով և շնորներով էր նա փայլում, ինչ էին նրա մասին ասում Սուրբ հայրերը, աստվածաբանները և պատմաբանները, և ի վերջո, նա պոռնիկ էր, թե ոչ։ Այս և այլ հարցերի պատասխաները կգտնեք այսօրվա տեսանյութում։ Եվ շնորհակալ կլինեմ, եթե այն դիտեք մինչև վերջ։Խաղաղություն քեզ, սիրելի բարեկամ։ Նավեի որդի Հեսուն Սատիմից 2 երիտասարդ ուղարկեց երկիրը լրտեսելու համար և ասաց. «Գնացեք, լրտեսեցեք այն երկիրը և Երիքովը»։ Գնացին 2 երիտասարդները և եկան Երիքով ու մտնելով Ռահաբ անունով մի պոռնիկ կնոջ տունը այնտեղ օթևանեցին։ Շուտով Երիքովի թագավորին հայտնում են 2 լրտեսների մասին, և պարզաբանելու համար նա մարդկանց է ուղարկում Ռահաբի մոտ։ Երիքովի թագավորը մարդ ուղարկեց, որ Ռահաբին ասի. «Գիշերը քեզ մոտ եկած և տունդ մտած մարդկանց դուրս հանիր, որտև եկել են այս ամբողջ երկիրը լրտեսելու»։ Իսկ ինը վերցրեց այդ 2 մարդկանց, թաքցրեց, խոսեց նրանց հետ և ասաց. «Ինձ մոտ մարդիկ մտան, բայց ես չգիտեի, թե որտեղից են»։ Առավոտյան աղջամուղջին դարպասները փակվելու ժամանակ այդ մարդիկ դուրս եկան, և չգիտեմ, թե ուր գնացին։ «Շուտ հետապնդեցեք նրանց, գուցե հասնեք»։ Իսկ ինքը նրանց հանեց
կտուրը եւ թաքցրեց բուշի խուրձերի տակ, որ դիզել էր կտուրի վրա։ Մարդիկ հորդանան գետի հունով միջև գետանցքը նրանց հետևից ընկան եւ դարպասը փակվեց, երբ հետապնդողները ընկան նրանց ետևից։ Ինչպես տեսնում ենք, Ռահաբը փրկում է լրտեսներին, խաբելով թագավորական պատգամավորներին, եւ ինքն էլ բարձրանում է նրանց մոտ։ Նրանք դեռ չէին քնել, որ կինը նրանց մոտ կտուրը ելավ եւ ասաց. «Գիտեմ, որ Տերն այս երկիրը ձեզ է տվել. Հարգելիներես, այստեղ Հեսուի ամբողջ գիրքը չեմ կարդալու, ինձ թվում է, որ դուք գիտեք ամբողջ պատմությունը, թե ի վերջո 7 օրյա պատտելուց հետո քաղաքը փլուզվեց, որը Տիրոջը նզովքի տակ էր, քաղաքը գրավեցին եւ նզովեցին այն, ինչ որ կար քաղաքում, տղամարդ թե կին, երիտասարդ թե ձեր, արջար, ոչխար, էժ, բոլորը սրի քաշեցին։ Երկիրը լրտեսող երկու երիտասարդներին Հեսուն ասաց. «Մտեք այն Պորնիկ կնոջ տունը եւ ինչպես որ երթվել է, քանեք այնտեղից նրան ու այս ամենը, ինչ որ նա ունի»։ Եվ երկու երիտասարդները, որոնք լրտեսել էին քաղաքը, մտան այն կնոջ տունը, հանեցին Պորնիկ Ռահաբին, ինչպես նաեւ նրա հորը, մորը, եղբայրներին, նրա ամբողջ ունեցվածքն ու նրա ամբողջ ազգատոհմին եւ կանգնեցրին նրանց Իսրայելի բանակատեղից դուրս։ Քաղաքն ու նրա մեջ եղած ամեն ինչ այրվեց հրով, բացի ոսկուց, արծաթից, պղինձից, երկաթից, որ Տիրոջ գանձարանը մտցրին։ Պորնիկ Ռահաբին նրա հորենական տունը եւ նրա ամբողջ ունեցվածքը փրկեց Հեսուն։ Ռահաբը բնակվում է Իսրայելի մեջ մինչև այսօր, որովհետեւ թաքցրեց այն լրտեսներին, որոնց Հեսուն այն օրը ուղարկել էր Երիքովը լրտեսելու։ Եվ ահա ամբողջ պատմությունը Ռահաբի մասին, որը հայտնի էր որպես Պորնիկ։ Չնայած այն հանգամանքին, որ նրա անունը նույնպես 3 անգամ հիշատակվում է նոր կտականում։ Նախ Մաթեոսի ավետարանում նա հիշատակվում է մեր Տիրոջ ազգաբանության մեջ, ինչպես որ արդեն ասել էի։ Նահասոնը ծնեց Սաղմոնին, Սաղմոնը ծնեց Բոոսին Ռահաբից, Բոոսը ծնեց Օբեդին, Ռութից Օբեդը ծնեց Հեսեին, Հեսեն ծնեց Դավիթ արքային։ Հակոբոսի նամակում ենք կարդում. «Այդպես էլ Պորնիկ Ռահաբը գործերով չարդարացավ, երբ ընդունեց լրտեսներին եւ արձակեց նրանց այլ ճանապարով»։ Եվ Եբրայցիներին ուղված նամակում Պողոսը ասում է հետեւյալը. «Հավատով է, որ անհավատների հետ կորստյան չմատնվեց Պորնիկ Ռահաբը, որ խաղաղությամբ ընդունել էր լրտեսներին»։ Այսպիսով, ով էր այս արեղծվածային Ռահաբը, որ նույնիսկ պատիվ ունեցավ մեր Տիրոջ նախամայրը լինելու, եւ ի վերջո արդյոք նա Պորնիկ էր, ինչպես նրան անվանում է Սուրբ գիրքը։ Հարգելիներս, եթե նա Պորնիկ էր բարի բունի իմաստով, ավե պարզ է, թե ինչ նպատակով էին թակում Պորնիկների դռները։ Կարելի ասել, որ լրտեսները չմատնվելու համար եկել էին նրա մոտ, ներկայանալով որպես հասարակած տան այցելու։ Եվ այդպիսով նրանք ցանկանում էին նրանից պարզել քաղաքի իրավիճակը, ուստի հարց է առաջանում, թե որն էր երաշխիկը, որ Հեթանոսը եւ հատկապես մի Պորնիկ չէր մատնի նրանց, երբ նրանք փոխարենը օգտվելու նրա ծառայություններից սկսեցին հարցաքննել նրան քաղաքի ռազմական իրավիճակի մասին։ Նշեմ, որ այն ժամանակ ամբողջ քաղաքը գտնվում էր ռազմական դրության մեջ, թշնամու հարձակման վախից։ Ինչի վրա էին նրանք հույս դնում, երբ գնում էին Պորնիկի մոտ։ Ինչ է, կարծում էին, որ նա ամեն ինչ կպատմի նրանց սեքսի ժամանակ։ Հիշենք, թե ինչպես Ահարոնի թոռը քահանա Փենեսը մի իսրայելացու և Հեթանոս կնոջ տեգով խոցեց անկողնու մեջ և դրանով իսկ հեռացրեց Աստծու բարկությունը Իսրայելից։ Ուրեմն լրտեսները լավ հիշում էին այս պատմությունը և հետևաբար նրանք չէին ընկնի Պորնկության մեջ, հատկապես Հեթանոս կնոջ հետ, որպիսի չարժանանան Աստծու բարկությանը։ Ահա թե ինչը ասում Եփրեմ Ասորին Ռահաբի և լրտեսների մասին, մեկնելով Եբրայցներին ուղված Պողոսի նամակի տողերը։ Եթե առաքյալը հիշատակում է այն լրտեսների մասին, որոնց նա ընդուներ խաղաղությամբ, նա ուզում էր դրանով ցույց տալ, որ նրանք Ռահաբից հեռացան
մաքրությամբ եւ անարատությամբ, որտեւ նրա մոտ պոռնկության համար չէին եկել։ Եթե պոռնկության համար չէին եկել նրա մոտ, ապա նորից ո՞րն էր երաշխիքը, որ նա իրենց չէր մատնի։ Այսպիսով նրանք լավ գիտեին, թե ում մոտ են գնում, թե եւ ով է Ռահաբը, բայց ամեն ինչ իր կարգին։ Իմիջայլոց Հայկ եւ Աբրահամը, հայկոսները եւ հրեաները տեսահոլովակից հիշեցնելու համար մի հատված բերեմ։ Իմիջայլոց Փարավոն ամուսնացրեց Հովսեփին, իսկ Արեկ քաղաքի քուրմ Պետափրեսի դուստր Ասանեթին նրան տվեց կնության։ Հարգելիներս, եկեք միասին խորենք։ Եթե հայկոսները ոչնչացնում են եգիպտական մեհաները, ծաղրում են նրանց քրմերին, եթե եգիպտացիներն ատում էին հրեաներին, եթե Փարավոնն ու Հովսեփը հավատում էր Արարիչ Աստծուն, ապա հարց է առաջանում. ինչպես կարող էր Հովսեփը բարեկամական կապ հաստատել հեթանոս քրմի հետ, հատկապես եգիպտացու հետ։ Ինձ թվում է, եւ դուք էլ կհամաձայնեք, որ դա անհնար էր։ Հետո ինչպես բացատրել սա։ Միայն հետևյալ կերպ։ Պետափրեսը եղել է հայկոսների քահանան, այսինքն նա եւ իր աղջիկը հայկոսներից էր, այսինքն հայ էր։ Եվ այն փաստը, որ նրան քուրմ են կոչում, զարմանալի չէ, ինչպես թագավորին անվանեցին Փարավոն, այսինքն բոլոր կոչումները ընդունվեցին ու այսպես էլ մնացին, ինչպես արդեն վերնշեցի։ Այսպիսով Ասանեթը Հովսեփին կծնի երկու որդի՝ Մանասեին եւ Եփրեմին, վերջինից կծնվի Հեսուն։ Այսպիսով տեսնում ենք, որ հայուի Ասանեթը, որը հայկոսներից էր, ամուսնանում է Հովսեփի հետ եւ ծնում է երկու որդի՝ Մանասեին եւ Եփրեմին, ինչպես ասացի, վերջինից հեղիցել ծնվելու է Հեսուն։ Նշեմ, որ երբ եգիպտացիները հզորացան, ապա դուրս քշեցին իրենց զավթիչներին, այսինքն հայկոսներին, որոնք ծրվեցին տարբեր վայրեր, դրանցից մեկը Երիքովն էր։ Ահա թե ինչն է հետաքրքիր։ Այսպիսով Հեսուն լրտեսներին ուղարկում է Երիքով այն հույսով, որ նրանք այնտեղ կհանդիպեն իրենց հարազատներին, ցին արյունակիցներին։ Երևի իր առաջին արշավի ժամանակ նա ինչ-որ կերպ իմացել էր, որ այնտեղ հայկոսի հայերի փոքրաթիվ համայնք կա եւ նույնիսկ հանդիպել էր նրանց հետ։ Հետևաբար այն ժամանակ արդեն իսկ հավատում էր հաղթանակին կամ Տիրոջ նախախանամությանը եւ նույնիսկ Սուրբ Գիրքը, բաց թողնելով մանրամասները, այսպես է խոսում հանդիպման մասին եւ տպավորություն է ստեղծում, որ նրանք ճանաչում էին Ռահաբին եւ պարզապես եկել էին նրա մոտ։ Նորից կարդամ. Գնացին երկու երիտասարդները եւ եկան Երիքով եւ մտնելով Ռահաբանով մի պոռնիկ կնոջ տունը այնտեղ օթևանեցին։ Կարծես թե ծանոթ էին եկան ու մտան ուղակի իրենց ծանոթի մոտ, այսպես։ Բնականաբար Ռահաբին հանդիպելուց առաջ նրանք կարող է հետևում էին քաղաքին, որպեսի հանդիպեն նրա հետ եւ ինչ որ կերպ գաղտնի ներթափանցեն քաղաք պարզելու համար բնակիչների տրամադրությունները։ Եվա թե ինչ է ասում ռուս գրող աստվածաբան Լապուխինը Հեսուի գրքի իր մեկնաբանության մեջ։ Լրտեսները Ռահաբին հանդիպել են քաղաքից դուրս եւ իմանալով, որ նա ապրում է քաղաքի պարիսպում, որոշեցին մնալ նրա մոտ հսկելու քաղաքը եւ շրջակայքը։ Պողոսը նաեւ ասում է մեզ Եբրայցին ուղված իր նամակում, որ Ռահաբը խաղաղությամբ է ընդունում լրտեսներին, իսկ խաղաղությամբ ընդունում են բարեկամներին, սիրերիներին, ծանոթներին։ Եվ եթե նա Երիքովցի հեթանոս էր, ապա ինչպես կարող էր ընդունել օտարներին այնել խաղաղությամբ։ Երբևիցե մտածել եք դրա մասին։ Այսպիսով, եկեք շարունակենք։ Հովսեփ Ֆլավիոսը հրեից հնություններ գրքում հայտնում է, որ Ռահաբը ճանաչել էր Տեր Աստծուն, քանի որ նրանից էլ իմացել էր, որ քաղաքը կվերցվի եւ կավերվի։ Այնուհետև նա նրանցից երդում վերցրեց, որ նրանք կխնայեն իրեն եւ իր բոլոր հարազատներին, երբ քաղաքը
գրավելուց հետո նրանք կսկսեն սպանել նրա բոլոր բնակիչներին Մովսեսի հրամանի համաձայն։ Եվ որ նրանք կտիրեն քաղաքին, նա անշուշտ դա գիտեր Տեր Աստծուց ստացված որոշ տեղեկությունների հիման վրա։ Փլավիոսի խոսքերը անգամ ապացուցում են, որ Ռահաբը նախ հեթանոս չէր, եւ երկրորդը նա հավատում էր Արարիչ Աստծուն, որի եւ նա ստացավ այդ տվյալները։ Սա հաստատում է նաեւ Սուրբ Գիրքը։ Փոխանակ այն երիտասարդները նրա հետ խոսեին Աստծո մասին, նա է սկսում նրանց հետ խոսել Աստծո մասին եւ քաջալերել նրանց։ Միգուցե նա նաեւ Արարչի Աստծո մարգարեն էր, ինձ թվում է, որ դա այդպես էլ կար։ Մենք դա տեսնում ենք այն փաստից, որ վերադառնալուց հետո լրտեսները, փոխանցելով Ռահաբի խոսքերը, ասացին Հեսուին. Տեր Աստվածը այդ ամբողջ երկիրը մատնել է մեր ձեռքը, եւ այդ երկրի բոլոր բնակիչները զարհուրած են մեզնից։ Սա նշանակում է, որ նրանք հավատացին նրան, եւ Հեսուն հավատաց նրանց եւ հաստատվեց իր հավատի մեջ, եւ մի քանի օր անց ժողովրդին դիմեց հետեւյալ խոսքերով. Մաքրվեցեք առավոտյան, որովհետև Տերը վաղը ձեզ ձեր մեջ զարմանահրաշ գործեր է անելու։ Եվ միայն այն բանից հետո, երբ նա հավատաց Ռահաբին, Տերն ասաց Հեսուին. «Այսօր կսկսեմ քեզ մեծարել բոլոր իսրայելցիների առաջ, որպեսզի իմանան, թե ինչպես որ Մովսեսի հետ էի, այդպես կլինեմ եւ քեզ հետ»։ Վերոնշալներից կարելի է եզրակացնել, որ Ռահաբը չէր կարող հեթանոս լինել, նա նույնիսկ հրեա չէր, նա այլ արունից էր, քանի որ հավատում էր այն Աստծուն, որին հավատում էին հրեաները։ Պարզվում է, որ նա ոչ միայն հայկոսների ազգից էր, այսինքն հայ, նա նաև Հեսուի հեռավոր ազգականներ, արունակիցներ, ով լրտեսներին ուղարկում են նրան գտնելու համար, որպեսզի նա օգնի նրանց։ Հարգելիներս, նշեմ, որ այդ օրերին Արարիչ Աստծուն հավատացող միայն երկու ազգ կար՝ դա հայերն էին եւ հրեաները։ Մտածեք դրա մասին։ Այսպիսով, լրտեսների հիմնական նպատակն էր պարզել տեղի բնակիչների տրամադրությունները եւ հասկանալ, թե որքան ռազմատենչ ոգի ունեն նրանք։ Եվ դա երևում է Ռահաբի քաջալերական խոսքերից։ Նրանք դեռ չէին քնել, որ կինը նրանց մոտ կտուրը ելավ եւ ասաց. «Գիտեմ, որ Տերն այս երկիրը ձեզ է տվել, որտեւ ձեր ահն ընկել է մեր վրա, եւ ձեր պատճառով այս երկիրը բոլոր բնակիչները հալումաշ են եղել, քանի որ մենք լսել ենք, թե ինչպես Տերը կարմիր ծովը ցամաքեցրեց ձեր առաջ, երբ դուրս էիք գալիս Եգիպտոսից, եւ թե ինչ արեցիք դուք ամորացիների երկու թագավորներին, Հորդանան գետի այն կողմում գտնվող Սեհոնին եւ Օգին, որոնց սպանեցիք. Երբ մենք լսեցինք, զարհուրեցինք մեր սրտերը եւ մեզնից ոչ մեկի մեր շունչ չի մնացել ձեր պատճառով, որովհետեւ ձեր Տեր Աստվածը երկնքում, վերևում եւ երկրի վրա ներքևում»։ Այստեղ մենք տեսնում ենք, թե ինչպես է Արարիչ Աստծուն հավատացող մարդը խրախուսում երկու վախեցած երիտասարդներին եւ նրանց հավատքը սովորեցնում։ Նա ուզում է նրանց ասել, որ մի վախեցեք, ինչպես 40 տարի առաջ ձեր հայրերը վախեցան Երիքովի վրա գնալ, որովհետեւ Տերը վաղուց տվել է ձեզ այս երկիրը։ Այստեղ խուճապ ու վախ է տիրում, եւ չկային ոգին, որ դիմադրի ձեզ։ Բոլորը վախենում են ձեզանից, որովհետեւ ձեր Տեր Աստվածն Աստվածն է երկնքում, վերևում եւ երկրի վրա ներքևում։ Բացի այն, որ նա քաջալերում է նրանց, հույս է ներշնչում, նա նաև խոստովանում է Արարչին հանդեպ իր հավատքը Մովսեսի իսկ խոսքերով. «Արդ իմացիր այսօր եւ իմտի ունեցիր, որ քո Տեր Աստվածը Աստված է վերևում, երկնքում եւ ներքևում երկրի վրա, եւ նրանից բացի այլ Աստված չկա»։ Կարելի է առարկել, թե նա ասում էր, որ ձեր Աստվածը եւ ոչ թե մեր, ինչը նշանակում է, որ այս Աստվածը խորթ է իրեն։ Բայց կա մի բան, Սուրբ Գրքում նման կոչեր շատ կան, օրինակ Հեսուն ինքը դիմում է ժողովրդին. «Հիշեցեք Տիրոջ խոսքը, որ պատվիրեց ձեզ նրա ծառա Մովսես ասելով. Ձեր Տեր Աստվածը տեղավորեց ձեզ
եւ տվեց ձեզ այս երկիրը, կամ սա։ Այսքան օրեր չլքեցին ձեր եղբայրներին, դեռ ավելին, միչեվ այսօր պահեցիք ձեր Տեր Աստծո պատվիրանները, կամ սա։ Շատ զգուշ եղիր ձեր նկատմամբ, զգուշ եղեք ձեր նկատմամբ, որ սիրեք ձեր Տեր Աստծուն։ Հարգելիներս, պարզվում է, որ Աստված Ռահաբի համար օտար չէր, ինչպես Հեսուի համար կամ այլ մարգարեների համար։ Շարունակենք։ Նրանց հավատն ու հաղթանակի հույսը ավելի ամրապնդելու համար Ռահաբը կարծես թե ասում է. «Նույնիսկ ես, որ հավատում եմ առաջին, վախեցա, երբ մենք լսեցինք, զարուրեցինք մեր սրտերը եւ մեզնից ոչ մեկի մեկ շունչ չի մնացել ձեր պատճառով»։ Բայց նա այսքանով չի սահմանափակվում, շարունակում է քաջալերը նրանց եւ նրանցից որպես արդեն հաղթածների փրկության երաշխիքները խնդրում։ Կարելի ասել, որ հաղթանակը արդեն ձեր ձեռքերում է, ուստի հիմա երթվեցեք ինձ Տեր Աստծո, որ ինչպես ես ձեզ եմ ողորմություն անում, այդպես էլ դուք ողորմություն կանեք իմ հոր տան նկատմամբ։ Ինձ մի ճշմարիտ նշան տվեք, որ ողջ կթողնեք իմ հոր ընտանիքը եւ իմ մորը, իմ եղբայրներին եւ քույրերին, ու այն ամենը, ինչ ունեն նրանք, եւ կազատեք ինձ մահից։ Կարելի է ենթադրել, որ Ռահաբը վախենում է, որ տեղի բնակիչների բնաջնջման ժամանակ նրանց պատահաբար ձեռք չտան, ուստի երաշխիքներ է խնդրում, բայց ես չեմ կարծում, որ դրա համար է նա խնդրում։ Նա, ով լինելով հավատացյալ, ով երկար ժամանակ ապրել էր հավատքով եւ սրբությամբ հեթանոսների մեջ, եւ ում հետ Աստված միշտ խոսում էր եւ գաղտնիքներ էր հայտնում, ինչպես կարող էր վախենալ այն ամենից, ինչ Տերը պետք է աներ, այսինքն ազատեր իրեն հեթանոսներից։ Բայց նա, որ ոչ առանց Աստծո կամքի, նրանցից խնդրեց այդ երաշխիքները, որպեսզի ամբողջ Իսրայելը իմանա իր մասին, ավելի ճիշտ նրա հավատքի մասին։ Ահա թե ինչ է ասում Պողոսը. «Հավատով է, որ անհավատների հետ կորստյան չմատնվեց Պոռնիկ Ռահաբը, որ խաղաղությամբ ընդունել էր լրտեսներին, որովհետև քաղաքի անկումից հետո քաղաքի պարիսպի այն հատվածը չէր փլուզվել, որտեղ Ռահաբն ու նրա հարազատները թաքնվել էին տան մեջ եւ որտեղ կախված էր եղել կարմիր պարանը»։ Եվ սա նշան էր հատկապես իսրայելցիների համար, որ Տերն էր, որ փրկեց Ռահաբին եւ նրա ընտանիքին, եւ ոչ թե նրանք փրկվեցին իսրայելցիների ողորմությունով։ Հետագայում հրեաները պետք է կատարեին տիրոջ կամք, այսինքն պահեին տված երդումը Աստծու վախից, որպիսի պատահաբար Աստծու բարկությունը չբերեին իրենց վրա, սպանելով Աստծու մարգարեին։ Այսպիսով, հարգելիներս, եկեք բաց թողնենք ամբողջ պատմությունը, թե ինչպես իսրայելցին ու Տերը ավերեցին քաղաքը, եւ համեմատենք Ռահաբին Ղովտի հետ։ Սա կարևոր է հասկանալու համար, թե արդյոք Ռահաբը Պոռնիկ էր եւ հեթանոս։ Ղովտն ու իր ընտանիքը բնակություն հաստատեցին հեթանոսական Սոդոմ քաղաքում, ինչպես եւ Ռահաբն ու նրա ազգականները հեթանոսական Երիքով քաղաքում։ Եվ երկու քաղաքն էլ կործանման էին ենթարկված, քանի որ երկուսն էլ պիղծ էին տիրոջ առաջ։ Եվ Տերը երկու հրեշտակ ուղարկեց Սոդոմ, իսկ Հեսուն երկու հետախույս ուղարկեց Երիքով։ Ինչպես Ղովտը իր մոտ հրավիրեց հրեշտակներին, այնպես էլ Ռահաբը հյուրանկալեց լրտեսներին։ Եվ ինչպես տեղացիները եկան Ղովտի մոտ, պահանջելով նրանց, Ղովտն դուրս կանչրեցին ու հարցրին նրան. «Ուր են այն տղամարդիկ, որ գիշերը քեզ մոտ եկան, նրանց բեր մեզ մոտ, որ կենակցենք նրանց հետ»։ Այդպես էլ Ռահաբի մոտ եկան, պահանջելով հանձնել լրտեսներին։ Երիքովի թագավորը մարդ ուղարկեց, որ Ռահաբին ասի. «Գիշերը քեզ մոտ եկած եւ տունդ մտած մարդկանց դուրս հանիր, որովհետեւ եկել են այս ամբողջ երկիրը լրտեսելու»։ Ինչպես Սոդոմում կուրացան բնակիչները, այսպես էլ Երիքովում, կարելի ասել, թագավորի ծառաները ձևով մը կուրացան։ Ինչպես Սոդոմում հրեշտակները եւ Ղովտի միջև զրույց տեղ ունեցավ, այդպես էլ Երիքովում Ռահաբի եւ լրտեսների միջև, բայց մեկ տարբերությամբ. այնտեղ հրեշտակները իրենք են
ասում քաղաքի կործանման մասին, իսկ այստեղ Ռահաբն ինքն է խոսում այդ մասին։ Այնտեղ Հովտի կինը վերածվեց աղի Սյունի եւ Հովտն պարկեց իր դուստրերի հետ, որոնցից ծնվեցին Մովաբացիներն ու Ամոնացիները։ Իսկ Ռահաբի ողջ ընտանիքը փրկվեց, եւ ինքը Ռահաբը ամուսնացավ Հուդայի իշխան Սաղմոնի հետ, որոնցից եւ կծնվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Հովտ ապրելով Սոդոմում օտարեր նրանց համար եւ Արարիչ Աստծու միակ հավատացյալն էր, որի պատճառով նա չարչարվեց տեսնելով եւ լսելով քաղաքի բնակիչների անօրենությունները, ուստի Տերը փրկեց նրան, ինչի մասին Պետրոսն առաքյալն ասում է։ Նույնպես նա Սոդոմացիների եւ Գոմորացիների քաղաքների մոխրի վերածելով դատապարտեց, օրինակ ծառայեցնելով նրանց ապագայի ամբարիչների համար, եւ նա փրկեց արդար Հովտին, որ ձանձրացել էր նրանց անարակ անկարգ ընթացքից, որովհետև արդարը բնակվելով նրանց մեջ ականատես էր եւ ականջալուր էր լինում նրանց անօրեն ընթացքին, ամեն օր տանջվելով իր արդար հոգին։ Տերը գիտե աստվածապաշտներին փրկել փորձությունից, իսկ անիրավներին պահել դատաստանի օրվա համար, տանջանքների մատնելու նրանց։ Կարելի արդյոք նույն զուգահեռը անցկացներ Ռահաբի հետ։ Նա նույնպես օտար էր Երիքովում եւ միակն էր, որ հավատում էր Աստծուն։ Եվ եկեք դրա վրա կիրառենք Պետրոսի խոսքերը։ Եվ նա փրկեց արդար Ռահաբին, որ ձանձրացել էր նրանց անարակ անկարգ ընթացքից, որովհետեւ արդարը բնակվելով նրանց մեջ ականատես էր եւ ականջալուր էր լինում նրանց անօրեն ընթացքին, ամեն օր տանջվելով իր արդար հոգին։ Տերը գիտի աստվածապաշտներին փրկել փորձությունից, իսկ անիրավներին պահել դատաստանի օրվա համար, տանջանքների մատնելու նրանց։ Եվ ինչպես տեսնում ենք, ինչպես Տերն ազատեց Հովտին, նա նաեւ փրկեց Ռահաբին եւ նրա ընտանիքին ամբարիչներից, անհավատներից։ Ինչն էլ ասում է Պողոսը, նորից կրկնեմ. «Հավատով է, որ անհավատների հետ կորստյան չմատնվեց Պոռնիկ Ռահաբը, որ խաղաղությամբ ընդունել էր լրտեսներին»։ Հարգելիներս, հարցրեք ինքներդ ձեզ այս այլասերված հասարակության մեջ, ուր Աստված Աստծո մասին ոչ մի բան չգիտեն, կարող է Ռահաբը հանկարծ հավատքի գալ։ Պատասխանը պարզ է, նա ինչպես Հովտ արդեն հավատք ուներ Երիքով գալուց շատ առաջ, ոչ առանց տիրոջ կամքի, եւ ինչպես Հովտը, նա օտար էր Երիքովի ժողովրդի համար։ Ահա նույնիսկ Սոդոմի եւ Գոմորի ժողովրդի մեջ նույնիսկ 10 արդար մարդ չգտնվեց, միայն Հովտն ու իր եւ նրա ընտանիքը, եւ այն էլ օտար։ Այսպիսով Կայենից ոչ մի արդար մարդ չգտնվեց, այլ միայն մարդասպաններ եւ մեղավորներ, բայց Ադամի որդի Սեթից ծնվեցին Աստծո որդիներ Ենովսի, Ենոքի եւ Նոյի նման արդար մարդիկ։ Այդպես էլ Երիքովի բնակիչներից ոչ մի արդար մարդ չառաջացավ, եւ միայն Երիքով եկած Հայուի Ռահաբը, մեր նախահայր հայր Մելքիսեդեկի դուստր ու նրա ընտանիքը։ Ահա թե ինչ է ասում մեր Տերը. «Որտեւ չկա բարի ծառ, որ չար պտուղ տա, եւ դարձյալ չկա չար ծառ, որ բարի պտուղ տա, որովհետեւ յուրաքանչյուր ծառ իր պտղից է ճանաչվում»։ Փշերից թույս չեն քաղում եւ ոչ էլ մորենուց խաղող։ Եվ ինչպես այս հեթանոս հասարակությունները չէին կարող ծնել Աստծո սրբեր եւ մարգարեներ, այնպես էլ հեթանոս Պոռնիկը չէր կարող մեկ գիշերվա ընթացքում դառնալ Սուրբ հավատացյալ, առավել եւս կենթանի Աստծո մարգարե։ Հարգելիներս, հուսով եմ, որ ձեզ չեմ հոգնասրել։ Լսենք նաեւ Սուրբ Ոսկեբերան Հայրապետին։ «Երևի կասես, Ռահաբը այդ ինչ արեց, որ նրան փրկություն բերեց։ Արդյոք նրա համար, որ նա լրտեսներին խաղաղությամբ ընդունեց, նույնը կանի յուրաքանչյուր պանդոկատեր»։ Միայն խոսքի միջոցով չէ, որ նա փրկություն է ձեռք բերում, այլ դրան նախորդող Աստծու հավատքի եւ սիրո միջոցով։
Եվ որպեսզի դուք իմանաք նրա հավատքի բարձությունը, լսեք, թե ինչպես է Սուրբ Գիրքն ինքն պատմում եւ վկայում նրա կատարած բարի գործերի համար։ Նա ապրում էր անպարկեշտ տան մեջ, ինչպես ցեխի մեջ ընկած թանկարժեք քարը, ինչպես տիղմի մեջ խեղտված ոսկին, ինչպես փշերից խեղտված բարեպաշտության ծաղիկը։ Աստվածապաշտ հոգին բանտարկված էր չար տեղում։ Ուշադրություն դարձրեք իմ խոսքերին։ Նա ընդունեց լրտեսներին, եւ որին Իսրայելը ուրացավ անապատում, նրան Ռահաբը քարոզեց բիղց տան մեջ։ Տեսնում եք, թե ոսկեբերանը ինքը նույնպես ընդունում է, որ Ռահաբի փրկությունը ոչ թե հյուրեր ընդունելով էր, այլ նրա փրկությունը նախորդել էր նրա հավատքն ու սերն առաստված։ Այսինքն, մինչ այս հանդիպումը նա արդեն ուներ հավատք եւ սեր Աստծու հանդեպ, որոնք եւ փրկեցին նրան։ Նա ավելի հաստատում է իր տեսակետը, երբ Ռահաբին համեմատում է ցեղի մեջ ընկած թանկարժեք քարի հետ, տիղմի մեջ խեղտված ոսկու հետ, փշերից խեղտված բարեպաշտության ծաղիկի հետ, չար վայրում բանտարկված աստվածապաշտ հոգու հետ։ Այսինքն, ոսկեբերանը ուզում է ասել, որ թանկարժեք քարերը կեղտից չեն ծնվում, նրանք գալիս են դրսից, ինչպես ոսկին, այնպես էլ բարեպաշտ հոգին չի կարող ծնվել արատավոր հասարակության մեջ։ Սա նշանակում է, որ նա օտար է եղել այս քաղաքում, եւ ավելին, ոսկեբերանը նրան համեմատում է Աբելի, Նոյի, Աբրահամի եւ Մովսեսի հետ։ Ուրեմն, Ռահաբը, որ նախապատկերեց եկեղեցին, արժանե բոլոր գովասանքների։ Ահա թե ինչու է Քաջարի Պողոսը, գիտակցելով Ռահաբի հավատքի արժանապատվությունը, նրան դասում է բոլոր սրբերի շարքին եւ ասում. «Հավատքով էր, որ Աբելը Աստուն ավելի լավ զոհ մատուցեց. Հավատով է, որ Աբրահամը իր փորձության մեջ Իսահակին որպես զոհ մատուցեց. Հավատով է, որ Նոյը տապանը պատրաստեց. Հավատով է, որ Մովսեսը արեց եւ կատարեց այն եւ այն գործերը հերթականությամբ հիշատակելով բազմաթիվ սրբերին»։ Վերջապես ավելացրեց. «Հավատով է, որ անհավատների հետ կորստյան չմատնվեց Պոռնիկ Ռահաբը»։ Հարգելիներս, ուզում եմ, որ դուք հասկանաք, որ Ռահաբը չէր կարող հեթանոս լինել, առավել եւս Պոռնիկ, որ հանկարծակի վերածվել էր հավատացյալի եւ կանգնել հավատքի այնպիսի սյուների կողքին, ինչպիսիք են Աբելը, Նոյը, Աբրահամը, Մովսեսը։ Սա անհնար է։ Սուրբ ոսկեբերան հայրապետը անգամ այն, որ Ռահաբը խաբել էր թագավորի ծառաներին, մեղ չի համարում, այլ ընդհակառակը բարձրացնում է այս սուտը։ «Օհ գեղեցիկ սուտ, օհ գեղեցիկ խաբեություն, որը չի արժանանում Աստվածային նախատինքի, այլ պահպանում է բարեպաշտությունը»։ Ինքներդ մտածեք, ինչպես կարելի է պահպանել մի բան, որը չկա։ Այս խոսքերով ոսկեբերանը եւս մեկ անգամ հաստատում է, որ Ռահաբն արդեն բարեպաշտ էր եւ ոչ թե հեթանոս եւ այն էլ Պոռնիկ։ Բացի այդ, մեջ բերեմ Հովսե Փլավիոսի խոսքերը. «Այս կնոջ խորամանկությունից խաբված թագավորի դեսպանները հավատացին նրան, չմտածեցին իջևատունը խուզարկություն անել եւ գնացին դեպի այն փողոցները, որոնք տանում էին գետի մոտ, որովհետև ինչպես նրանց թվում էր, լրտեսները կարող էին փախչել»։ Այս ամենը ցույց է տալիս, որ Ռահաբը չէր կարող Պոռնիկ լինել, եւ ով կհավատա Պոռնիկի խոսքերին, եթե նա ասաց, որ իրենք այնտեղ չեն, դեսպաններ անմիջապես հավատացին նրան եւ նույնիսկ չմտածեցին խուզարկություն կատարելու մասին։ Սա նաեւ հուշում է, որ նա լավ համբավ ուներ նույնիսկ այս հեթանոսների մեջ, եւ նրա հավատքի մեծությունը ոչ այնքան նրանում էր, որ նա փրկեց լրտեսներին, որքան նրանում, որ ապրելով այլասերվածության մեջ, թե մարմնական, թե հոգեվոր, նա պահպանեց իր նախահոր հայկ Մելքիսեդեկի հավատքը, միաժամանակ մնալով թանկագին քար, ոսկի եւ բարեպաշտ հոգի, կեղտի, տիղմի եւ բանտի մեջ։ Հետաքրքիր է այն, որ երբ Հովսեփ Ֆլավիոսը հիշատակում է Ռահաբին, նա նրա մասին խոսում է ոչ թե որպես Պոռնիկի, այլ ինչ-որ մի Ռահաբի մասին, որ ուներ իջևանատուն։
Ընթրիքի ժամանակ թագավորին զեկուցին, որ հրեական ճամբարից մի քանի լրտեսներ են եկել քաղաքը ստուգելու համար։ Եվ այժմ գտնվում են ինչ-որ ռահաբի պանդոկում և ջանում են, որ իրենց ներկայությունը աննկատ մնա։ Հետո ռահաբը անմիջապես լրտեսներին թաքցրեց բուշի խուրձերի տակ և նա ասաց թագավորի դեսպաններին, որ որոշ անծանոթներ իրոք ճաշել էին իր մոտ, բայց հետո գնացին մայրամուտից քիչ առաջ։ Այնուհետև Հեսուն հայտնեց Եղիազար քահանապետին և երեսների խորհրդին այն երդման մասին, որ լրտեսները տվել էին Ռահաբին, և նրանք երդումը ընդունեցին որպես պարտադիր։ Այսպիսով վերը նշվածներից մենք կարող ենք միանշանակ եզրակացություն անել, որ Ռահաբը որևէ կերպ չէր կարող պոռնիկ լինել, և այնուամենայնիվ ես սպասում եմ ձեր անհամբեր հարցին. Այդ դեպքում ինչու են նրան պոռնիկ անվանում։ Հնում մարմնական պոռնկությունից բացի եղել է նաև հոգևոր պոռնկություն, օրինակ, երբ իսրայելցիները թողնելով Աստծուն գնում էին կուրքերի հետևից և դրանով իսկ պոռնկանում էին։ Այս մասին շատ բան կա Սուրբ գրքում, ինքներդ կարող եք գտնել և գիտեք։ Իսրայելի դեպքում կարելի ասել ընդհակառակը, հեթանոսների համար էր նա հոգևոր պոռնիկ, քանի որ օտար էր նրանց համար և պաշտում էր նրանց համար օտար Աստծուն, բայց դեռ նրանց մեջ նա վստահություն և հարգանք ուներ իր բարոյական կյանքի համար, ինչ երևում է նրանցից, թե ինչպես են խոսում Ռահաբի հետ թագավորի դեսպանները. Գիշերը քեզ մոտ եկած և տունդ մտած մարդկանց դուրս հանիր, որովհետև եկել են այս ամբողջ երկիրը լրտեսելու։ Նրանք խոսում էին ոչ թե հրամայական ձևով, այլ շատ զգուշ և հարգալից, բացատրելով պահանջի պատճառը։ Նույնիսկ եթե պատկերացնենք, որ նա պոռնիկ էր, հեթանոս, և նա փրկվեց իր նրանց ողորմության շնորհիվ, ապա հրեաները կարող էին նրան վարձատրել գանձերով, որը միջև կյանքի վերջը կհերիքեր նրան, և ազատ արձակել, որ գնա աշխարհի չորս կողմերը, բայց ոչ, ինչպես Սուրբ գիրքն է ասում, Ռահաբը բնակվում է Իսրայելի մեջ միջև այսօր, և հերիք չէ, որ կնության են տալիս մի հրեա իշխանի, տակավին նրա անունը հիշատակվում է Քրիստոսի ազգաբանության մեջ, խորհեցեք սրա մասին։ Ավելի, եթե ուսումնասիրենք եկեղեցվո հայրերի և մեկնիչների խոսքերը Ռահաբի մասին, ապա կտեսնենք, որ նրանք բոլորը շփոթված վիճակի մեջ են։ Նրանք չեն կարող հավատալ, որ նման կինը կարող է պոռնիկ լինել։ Նրանք կարող են ընդունել, որ նա ապաշխարել էր և հավատացել էր Աստծուն, բայց մարգարե լինել և Աստծու նախամայր դառնալ անհնար էր նույնիսկ իրենց համար, այսինքն ընդունել էր ամեն ինչը։ Ուստի առանց գիտակցելու բոլորն ուզում էին ազատվել պոռնիկ բառից։ Միևնույն ժամանակ կային մեկնիչներ, կային ովքեր նրան նույնիսկ կուսությունը հրաշքով վերականգնում էին նրա, և շատ այլ ուրիշ բաներ։ Նույնիսկ պատմիչ Ֆլավիոսը, ինչպես արդեն հասկացանք, նրան պոռնիկ չի անվանում, այլ խոսում է իր իջևատան մասին, որտեղ նա պարզապես կերակրում էր հյուրերին։ Այսպիսով, հարգելիներս, կարելի է ենթադրել, որ ոչ առանց տիրոջ գիտության Ռահաբին ավելացվել է պոռնիկ նախածանցը, չնայած նրան, որ նա բարեպաշտ կույս էր։ Այս բառը դարձավ մի տեսակ վարակույր, թաքցնելով Ռահաբի իրական ծագումն ու առաքինությունը, ինչպես որ կրոնավոր հրեաները միջև օրս Մարիամ Աստվածածնին պոռնիկ են անվանում, և միայն հավատքը կարող է հեռացնել այդ վարակույրը։ Եվ երբ այն հանում ես Ռահաբից, անմիջապես տեսնում ես մի հավատացյալ հայուհու, հայ Մելքիսեդեկի ժառանգ Ռահաբին, իսկ երբ այդ վարակույրը հանում ես կույս Մարիամից, ապա տեսնում ես մեր տիրոջ մորը, Աստվածամորը։ Ամեն ինչ իր ժամանակն ունի, ահա թե ինչ է ասում Պողոս առաքյալը։ Եվ միջև այսօր, երբ Մովսեսն է կարդում, նույն վարակույրը մնում է նրանց սրտերի վրա, իսկ երբ դառնան տիրոջ ապա վարակույրը կվերացվի, իմաստություն բոլորիս։ Հարգելիներս, այս ամենը նրա համար էր, որ իր ժամանակին բացահայտվեր հայ ժողովրդի մեծ
դերը, թե Իսրայելի ձևավորման, թե ոչ քրիստոնեական կյանքում։ Ճիշտ այնպես, ինչպես ժամանակին տիրոջ կամքով հայկոսները գրավեցին Եգիպտոսը, որպեսի հետագայում ապաստան տան Հովսեփին եւ նրա ընտանիքին, փրկելով նրանց մահվանից, զորացնեն նրանց իշխանություն տալով եւ այս ամենը նախապատրաստելու նրանց անցնելու ավետյաց երկիր, այդպես էլ Ռահաբը տիրոջ կամքով եկավ Երիքով, ապաստան տվեց լրտեսներին, փրկելով նրանց մահից եւ դրանով Իսրայելի համար ճանապարհ բացեց դեպի ավետյաց երկիր։ Իսկ ինչ է արել հայ ժողովուրդը քրիստոնյա աշխարհի համար։ Այսօրվա նյութը դրա մասին չէ, բայց ես սա կասեմ։ Հայ առաքելական եկեղեցին պահպանել է առաքելական մաքուր ուղափառ հավատքն ու ավանդույթները։ Այս մասին ինքներդ մտածեք։ Իսկ ինչ եղավ Ռահաբի հետ։ Մաթեոսի ավետարանից մենք իմանում ենք, որ նա ամուսնանում է Հուդայի եւ Թամարի տոհմի իշխան Սամոնի հետ, որոնցից էլ կծնվի մեր Տեր Հիսուս Քրիստոսը։ Չնայած այն հանգամանքին, որ Սուրբ Գիրքը չի նշում երկու լրտեսների անունները, կարծիք կա, որ նրանցից մեկը Սաղմոնն էր։ Որոշ թալմուդիստներ պնդում են, որ Հեսուն ինքը կնության վերցրեց Ռահաբին, եւ իր հավատքի հաստատակամության համար Տերը ինքը խոստացավ Ռահաբին, որ նրա սերուններից մեկը կտեսնի այն, ինչ ոչ մի մարգարեի չի տրվել տեսնել, եւ այդ մեկը Եզեքիել մարգարեն էր։ Բայց մենք հավատալով ավետարանական ազգաբանությանը, որ Ռահաբը Սաղմոնի հետ է ամուսնանում, կարող ենք նույնքան վստահ լինել, որ Տերն ինքն էր խոստացել Ռահաբին, միայն որոշակի ուղումով։ Խոսքը ոչ թե Եզեքիելի մարգարեի մասին էր, այլ Հիսուս Քրիստոսի, ով ոչ միայն մի թագավոր եւ քահանապետ էր, այլ նաեւ մարգար է։ Սուրբ Մովսես Խորենացին նույնպես խոսում է Ռահաբի եւ Սաղմոնի ամուսնության մասին, որը Հուդայի երկրում Ռահաբի համար կկառուցի Բեթխեհեմ քաղաքը, որտեղ կծնվի Դավիթը եւ մեր Տեր Աստվածը։ Բեթխեհեմում հաստատվում է նաեւ Ռահաբի ընտանիքը։ Բեթխեհեմում Սաղմոնն ու Ռահաբը կծնեն մի որդի՝ Բոս անունով։ Շնորհակալի։ Այսօր այսքանը։ Շնորհակալ եմ ձեզ հարգելիներս ձեր համբերության համար։ Աստված օրհնի ձեզ։